իմ տեսանկյունից սա Սուրբ երթ է, ու չգիտեմ էլի, ամեն հայ, ամեն հայ զավակ պետք է միանա, հանուն մեր հողի, հանուն մեր եկեղեցիների, հանուն մեր խաչքարերի, հանուն մեր ապրելու։ Ինչ վտանգներ եք դուք տեսնում։ Հայրենիքի կորուստ։ Մեզ պետք է լիդեր, մեզ պետք է հեղափոխություն, թե չէ փոքրանում ենք, պրծնում ենք։ Ես ամեն ինչը հանուն հայրենիքի է, չգիտեմ, հանուն հայրենիքի հանդեպ սիրո։ Ես Հրազդանից եմ, միացել եմ Հրազդանից և շարունակելու եմ մինչև վերջ։ Ինչ պահանջ ունեք, ինչու եք միացել քայլերդին։ Հայրենիքի ազատագրման։ Մենք իսկական քրիստոնյաներ ենք, մեր երկիրը մասնատել են, սև ու սպիտակի, սարքել են առվակներ, պետք է ժողովուրդը դառնա առու, մեծ ջիվանը լավ խոսքեր ունի, ասում է առուն կգտնի իր ճամփան կրկին, ասացված է ժողովրդական հին, հին ջրաղացը դարձյալ վերստին, աղուն աղալու հաստատուն կմնա, մեր ազգը եղել է, կա և կմնա հաստատակամ և հավերժ։ Ես կառավարության փոփոխություն, որ մեր հողերը մաս-մաս չբաժանեն մեր թշնամիներին։ Այսքան երեխեք կերան, կործանեցին, մնացածն էլ էթան։